Հիմա պարզ է, չէ՞։ Ինչու էր աղմկում 5-րդ շարասյունը Սեդա Սաֆարյանին ՍԴ դատավորի պաշտոնից հեռացնելու մասով։ Պուտլերի խամաճիկներին պետք է ասեմ, որ այս պահից սկսած Վլադոլֆ Պուտլերը Հայաստանը կարող է տեսնել մաքսիմում միայն հեռուստացույցով։ Պուտլերի վերջին այցի ժամանակ ես եւ շատերը ասում էին, որ սա իր վերջին այցն է Հայաստան։ Հիմա ՍԴ-ի հաջորդ գործողությունը կլինի Հայաստանի Հանրապետության 5-րդ շարասյանը կուլակաթափ անելը։ Հետգրություն. Հռոմի ստատուսը ճանաչվեց սահմանադրությանը համապատասխանող, մնում է ազգային ժողովը հաստատի, ու այն կհաստատվի։ Հայկ Թորոյան։Ընդդիմություն։ Իսկ լինի հասկանանք, ինչին ենք ընդդիմանում։ Եթե համակարգված եւ հետեւողական պայքար լիներ ձեր հակաիրավական գործնության նկատմամբ, ձեզանից շատերը հացին կակա կասեին։ Իսկ այժմ դուք իրավունք ունեք քննադատելու, վարկաբեկելու, սպառնալու, որովհետև անպատիժեք մնացել։ Հայտնի վարորդ է միամտորեն նկատում էր բոլոլայա լինելու, ահավոր բազար, ու գրեթե անվրեպ մեզ բոլորից ներքաշեցիք ձեր բազարի մեջ, ու մարդկային ճակատագրերի ու հայրենիքի կորստի գնով ձեզ կարգեցիք ընդդիմություն, հետգրություն։ Այս է մեր մեծ ողբերգությունը, երբ գողն ու ավազակ ուզում են համոզել մարդկանց հասարակությանը, որ իրենք ճիշտ է, թալանել են, կողոպտել են, բայց անվտանգ են պահել հայրենիքը։ Այո, մեր մեծ ողբերգությունը նրանում է, որ դեռ այդպիսիք կան և դարձել են ազգային անվտանգության սպառնալիք։ Այո, մեր մեծ ողբերգությունը Աննա Դանեբեկյանի նման դատավորների առկայությունն է, ովքեր մինչ օրս կարճած մնալով աթոռներից լրջագույն սպառնալիք են արդարադատության համար։ Ու երբ կտրուկ ու կոնկրետ քայլեր են արվում, խիստ տրամաբանված, նման պաշտոնյաները անվանարկվում և թիրախավորվում են կոնկրետ քաղաքական շրջանակների կողմից։ Չպետք է հուսախապ լինել, պետք է պայքարել չարիքի դեմ, պետք է հայտնաբերել և ոչնչացնել չարիքի մետաստազները։ Հակառակ դեպքում չեմ էլ ուզում պատկերացնեմ, թե ինչ կլինի մեզ հետ։ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազի նախկին տեղակալ Արմեն Դանելյան։ Պատերազմ 44-ը օր վիշտ և կորուստ։ Թվում է, թե դրանից հետո Արցախում պետք է վերագործարկվեն և վերակառուցվեն։ Տեսնենք, թե ինչ է արվել 2020 թվականի նոյեմբերի 11-ից մինչև 2023 թվականի մարտի 23-ը։ Ինչով էին զբաղված Արցախ իշխանությունները և ինչ քայլեր են ձեռնարկել ժողովրդի հզորացման համար։ Ոչինչ չի արվել Հադրութի շրջանի և Շուշիի բնակիչներին Արցախում թողնելու համար։ Շատ դանդաղ աշխատանք և պատշաճ ուշադրության բացակայություն, չնայած այն հանգամանքին, որ 28 ամսվա ընթացքում Հայաստանը հատկացրել է 1 միլիարդ դոլար։ Արցախի սոցիալական ապահովության նախարարի պաշտոնու Մանե Թանդելյանի պաշտոնավարման ընթացքում տարածաշրջանը խորացել է ծանր անարխիայի և սարսափելի հափշտակությունների մեջ։ Այնուհետև սոցիալ-նախարարի պաշտոնը զբաղեցրեց Հայկ Խանոմյանը, որին նույնպես մեղադրեցին քրեական մեքենայությունների և ֆինանսական այլանդակ հափշտակությունների մեջ։ Գեներալ Սերգեյ Շաքարյանը գողացված ինքնաձիգից գնդակահարել է ոստիկաններին, նրանցից մեկը մահացել է։ Ինչպես պարզվում է այս դեպքից, բոլորը զենք են գողացել, որը գնվել է Հայաստանի հարկատունների հաշվին։ Հայտնի Սամվել Օգանովսկին ինքնաձիգից փորձել է Ստեփանակերտի կենտրոնում գնդակահարել 4 տղայի և հրաշքով հաջողվել է խուսափել արյունահեղությունից։ Օգանովսկուն նույնիսկ չեն ձերբակալել և անմիջապես ազատ են արձակել։ Այն ամենը, ինչ դուք պետք է իմանաք պատերազմից հետո արդարադատության մասին. կատարյալ անարխիա։ Հայաստանից տրամադրած ամբողջ գումարը Արցախ իշխանությունները ոչ թե ներդնում էին տնտեսության մեջ, այլ պարզապես հյուրացնում էին։ Կոպիտ ասած, թալանում էին այն, ինչ հատկացված էր ժողովրդին։ Հափշտակությունն ու փողերի յուրացումը հայտնաբերել է, օրինակ, Ռուբեն Վարդանյանը։ Ըստ շրջանառվող լուրերի, մոտ 110 միլիոն դոլար անհասկանալի ծախսային հոդվածներ։ Ընդհանուր առմամբ 28 ամսվա ընթացքում մոտ 250-270 միլիոն դոլար ոչ թե ներդրվել է, այլ յուրացվել և մտել պաշտոնյաների, գեներալների և տենդերներ ստացողների գրպանը։ Պատերազմից անմիջապես հետո գաղտնի խորհրդակցություն հրավիրվեց, որտեղ սկսվեց Հայաստանից եկած մեծ տորթի կտոր-կտոր բաժանումը փողերի տեսքով։ Փողի բաշխումը կատարվեց Բակո Սահակյանի, Քոչարյանի, Սերժի, Օգանովսկու, Վիտոյի, Աղաբեկյանի և Արայիկի բանդաների միջև։ Տորթի որոշ կտորներ ստացել են Արշոյի և Մովսես Հակոբյանի մարդիկ։ Արցախում մշակվել են հափշտակության սխեմաներ։ Գրանցվում էին մահացած հոգիները, որպես հյուրանոցում բնակվողներ, իսկ Հայաստանից դուրս էին գրում մեծ գումարներ։
Ամբողջ Արցախում տները վերանորոգվում էին ընդամենը 25-50%-ով, իսկ փաստաթղթերում գրվում էր, որ տունն ու բնակարան ամբողջությամբ վերանորոգվել են։ Ամբողջ հանրապետությունում փախստականների տների շինարարության վրա հատկացված շինանյութերի հափշտակություն է տեղի ունենում։ Ամբողջ հանրապետությունում բնակարանների մի մասը տրվել է ոչ թե խիստ հերթով, այլ հաճախ միանգամից։ Արցախում ասում են, որ փողի դիմաց Արցախի պաշտոնյաները մարդկանց արտահերթ բնակարան են տվել։ Մինչ հազարավոր ընտանիքներ երեխաների հետ ապրում են վարձակալված կացարաններում և թափառում փողոցներով, Արցախի իշխանությունները որոշ տներ ձևակերպել են Ստեփանակերտի մի քանի գեղեցիկ բնակչուհիների համար։ Այսպես, Քոլատա գյուղում տներից մեկը ստացել է Արցախի նախկին նախագահի ընկերուհին, ով արդեն իսկ մի քանի անշարժ գույք ունի։ Պատերազմը պատերազմով, փախստականները փախստականներով, իսկ սերն ու հաճույքը Արցախի ղեկավարությունը շարունակում է գնահատել Հայաստանի բյուջեով վճարվող բնակարաններով։ Պատերազմից հետո Արցախի պաշտոնյաները և մասնավորապես անհոգի Մանե Թանդիլյանը անտարբեր էին փախստականների նկատմամբ։ Հուսահատությունից մայրերը երեխաների հետ ոտքով գնում էին Շուշի, ադրբեջանցիներից օգնություն խնդրելու։ Մենք բոլորս ձեզ հետ հիշում ենք, թե ինչպես էր հարևան հեռուստաընկերությունը ցուցադրում այդ խայտառակ պատմությունները, որից հետո արդեն Արցախի պաշտոնյաները լուծում էին փախստականների հարցը։ Մանե Թանդիլյանի պատճառով ամբողջ աշխարհով մեկ խայտառակվեցինք։ Իդեպ, ինչ էիք սպասում Ռուբեն Վարդանյանի լրտեսուհուց? Մարդկություն? Արցախում շատ մարդիկ փոխհատուցում էին ստանում այն տների համար, որոնք ըստ էության չունեին։ Հադրութի շրջանի տների 30%-ը գրեթե ավերակներ են եղել, իսկ դրանց տերերը վաղուց Ռուսաստանում թագավորների պես են ապրում, բայց նրանք չգիտես ինչու հսկական գումարներ են ստացել։ Արցախի պաշտոնյաները միտումնավոր են գնացել այդ մեքենայություններին, որպեսզի ատկատներ ստանան։ Օրինակ, Առաքել գյուղում քիչ տներ կային, որոնք նման էին տների, և որտեղ 100 տարի գրեթե ոչ ոք չէր ապրում, որտեղից այդքան փոխհատուցում ենթադրաբար հսկական տների համար։ Պատերազմից անմիջապես հետո Հայաստանի իշխանությունը սկսեց փոխհատուցում վճարել արցախցիներին։ Պարզվում է, որ այդ փոխհատուցումները իրենց քարտերի վրա ստացել են այն արցախցիները, ովքեր Արցախում չեն եղել։ Սա կարող է նշանակել միայն մեկ բան, որ Արցախ բանկում գոյություն են ունեցել խաբեբաններ, որոնք ապօրինի կերպով քարտեր են բացել այդ մարդկանց վրա, ովքեր 100 տարի չեն ապրում Արցախում։ Նոր հոդվածի երկրորդ մաս։ Շինհրապարակներում շինարարները 50-60%-ով ավելի քիչ գումար են ստացել աշխատանքի դիմաց, քան գրված է փաստաթղթերում։ Մեքենայություններ են իրականացվել Ստեփանակերտի խոշոր բենզալցակայանում, որի մեջ ներգրաված է Արայիկ Հարությունյանի շրջապատից մի ավազակ։ Երկու տարվա ընթացքում Արցախի խանութներում հայտնվել են առանց ակցիզի սիգարետներ, որոնք ոչ մի կերպ չէին կարող վաճառվել։ Սա նշանակում է, որ 44-օրյա պատերազմի ողջ օգնությունը յուրացվել է Արցախի գեներալների ու պաշտոնյաների կողմից, և նրանք ահա այսպեսի ծխախոտ են վաճառել մարդկանց։ Իսկ ծխախոտը ուղարկվել է պաշտպաններին որպես օգնություն։ Երկու տարվա ընթացքում Արցախի փողոցներ են դուրս եկել բազմաթիվ մեքենաներ, որոնք կոչվում էին բուխանկաններ, և դրանք անվճար ուղարկվել են պատերազմի ժամանակ զինվորներին օգնելու համար։ Ստացվում է, որ բոլոր մեքենաները յուրացրել են արցախցիները և օգտագործում են իրենց նպատակների համար։ Պատերազմից հետո տարօրինակերպով սպանվել է մի ռուսկին, որը ըստ լուրերի կողոպտվել և նետվել է գետը։ Սպանության հետևում կանգնած մարդիկ Ղարաբաղյան կլանի շրջապատից էին։ Երկու տարվա ընթացքում սպանվել են մոտ 20 մարդ, որոնք տեղյակ են եղել Հայաստանից զինվորների հափշտակությունների և դիտավորյա սպանվելու մասին։ ԱԱՑ-ն և Արցախի բոլոր մարմինները չեն պատժել Ղարաբաղյան կլանի որևէ անձի։ Քելբաջարի հիդրոէլեկտրակայանների հետ մեքենայություններ են իրականացվել, որոնք պատկանում են Արցախի ԱԱՑ-ի նախնիպետ Արշավիր Ղարամյանին, նրա քրոջն ու ընտանիքին։ Արցախում պատերազմից հետո երկու տարիների ընթացքում հարյուրավոր անգամ նախարարներ են փոխվել, աշխատանքից ազատվել և նշանակվել անհասկանալի մարդիկ, ուղղակի ամոթ։ Փաստացի ոչ մի հայրենասեր մարդ չեն կարողացել գտնել, միայն վեճեր են եղել, ոչ մի միասնություն։ 2022 թվականի սեպտեմբերի 1-ից փոթորիկի պես Արցախ ներխուժեց օլիգարխ Ռուբեն Վարդանյանը։ Այնտեղ գտնվելու 200 օրվա ընթացքում վիճել է բոլոր պաշտոնյաների հետ, չի կարողացել մթերքի ազնիվ բաշխում կազմակերպել, չի բացել ոչ մի գործարան, իր 1 միլիարդ դոլար կարողությունից արցախցիների վրա չի ծախսել անգամ 100 դոլար։ Սկանդալով և խայտարակությամբ ազատվել է աշխատանքից Արցախի իշխանությունների համընդհանուր ծիծաղի և չարախնդության ներքո։ Պատերազմից անցել է 28 ամիս և ռմբակոծությունից ոչ մի հետևություն չի արվել։
Ստեփանակերտում նոր ապաստարաններ չեն կառուցվել, ինչպես նաև նոր ու ժամանակակից թաքստոցներ եւս չկան։ Պատերազմից 2 տարի անց Արցախում դավաճաններ են ձերբակալվում։ Դրանք Արայիկ Հարությունյանի պաշտոնյաներն են, սպաները, հասարակ մարդիկ, հայտի հաղորդավարներն ու օպերատորները։ Ընդհանուր առմամբ մոտ 400 արցախցի արդեն բռնվել եւ կասկածվում է Ադրբեջանի վրա լրտեսության մեջ։ Տեղեկություններ կան, որ շուրջ 1000 արցախցիներ այսպես թե այնպես փող են ստանում եւ դավաճանում իրենց զինվորներին ու ժողովրդին։ Այսպիսով բնակչության մի մաս աշխատում է թշնամու ԿԳԲ-ի համար եւ օգնում սպանել եւ ոչնչացնել մեր բանակը։ Շարունակվել են Արցախի նոր ճանապարհների շինարարության եւ վերանորոգման ուղղությամբ կատարված հափշտակությունները։ Արդնվազն 5 հրեական գործ վերաբերվում է նման հափշտակություններին։ Ոչ մի պատժված չկա, քանի որ հափշտակության հետքերը տանում են դեպի Արցախի գեներալները։ Բոլոր 28 ամիսները 90%-ով Արցախը սնվել ու հովանավորվել է շնորհիվ այն գումարների, որոնք հատկացնում է վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Ընդ որում, արցախցիների մոտ 80%-ը իրենց սոցիալական էջերից եւ ֆեյք էջերից քննադատել է Փաշինյանին, որպեսզի կոչկի իր սխալներն ու հանցագործությունները։ Պատերազմից հետո 28 ամիսների ընթացքում թնդում էին Զենքի անհասկանալի թաքստոցների մասին սկանդալային լուրերը։ Կասկած չկա, որ Արցախի իշխանությունները ու գեներալները զորամասերից շատ զենք են գողացել, իսկ Հայաստանին ասել են, որ զենքը մնացել է ադրբեջանցիների մոտ։ Հարմար առիթի դեպքում այդ զենքը նրանք կարող են վաճառել կամ կարող են օգտագործել Հայաստանում հեղաշրջում կազմակերպելու համար։ 28 ամիսների ընթացքում Արցախի իշխանությունը չի համախմբել լրագրողներին, բլոգերներին եւ հասարակական գործիչներին Արցախին սատարելու գաղափարների շուրջ։ Ամբողջ 2022 թվականը հայրենի Արցախը ոտքի հանելու փոխարեն շատ հարբեցողներ, թմբրամոլներ եւ ավազակներ փողի դիմաց եկան Հայաստան ճանապարհները փակելու եւ իշխանությունը տապալելու համար։ Պատերազմից հետո 28 ամիսների ընթացքում ոչ Բակո Սահակյանը, ոչ էլ Արկադի Ղուկասյանը չեն հրաժարվել իրենց թոշակից հոգուտ Արցախում զոհվածների ընտանիքների։ Ոչ մեկին չեն օգնել նույնիսկ մի կտոր հացով։ Արցախ չտեղափոխվել եւ չեն վերադարձել Արցախի հայտնի երկիշները, պրոդյուսները։ Արցախի հայտնի բնիկներից ոչ մեկը չի ուզում հանցագործությունների մեջ ապրել։ Նույնիսկ Պարքևն է փախել արցախցիներից ու հիմա ճոխ կայֆեր է անում քրեական հեղինակությունների հետ։ 2 տարի արցախցիները շնորհակալություն են հայտնում Ռուսաստանին, իսկ խաղապահները նրանց դավաճանում են Փարուխում, Լաչինում եւ ամենուր։ Ռուսների հանդեպ ունեցած մեծ սիրո համար խաղապահները այժմ կաշարք են վերցնում արցախցիներից սնուն տեղափոխելու համար։ Ահա այսպիսի երախտագիտություն Ռուսաստանին։ Պատերազմից հետո Արցախի իշխանությունները խափում էին իրենց բնակչությանը, լուրեր տարածելով, թե Ռուսաստանը բոլորին անձնագրեր կտա եւ օթանավակայան կբացի։ Արայիկ Հարությունյանն ու Վիտալի Բալասյանյանը խափում էին մարդկանց, իսկ իրենք իրենց աշխատասենյակներում ծիծաղում էին։ Սարսափների ցանկը կարելի է անվերջ շարունակել։ Մի բան պարզ է. Պատերազմից հետո Արցախի իշխանությունը ու ողջ պետական ապարատը դարձել են ավելի ցինիկ ու ստոր։ Նման պահվածքի համար հատուցումը ավելի թանկ կլինի, քան 44-օրյա պատերազմի ժամանակ։ Ռոման Բաղդասարյան։